Նիկոլը իր ամբողջ կյանքում եղել է հակառուս։ Նա կառավարվել է արևմտյան շահերով։ Նրա բոլոր գործողությունները սկսած Ղարաբաղը տալուց, թուրքերին նվիրելուց, հա, վերջացրած Աղավնոյով, վերջացրած իր այդ խայտառակ ասուլիսով, հա, նա զբաղված է հակահայկական գործունեությամբ։ Նիկոլը նա ցա խոսում ոնց որ ասենք բանում Ուգանդայի եւ չգիտեմ կամ Մալիի այնտեղ որ ինչ-որ կռիվներ են գնում, հա, Մալիի քաղաքացիներին Ուգանդայում ասենք ինչ որ պահում են կամ Սուդանում, հա, եւ Նիկոլը ասում է Սուդանում այնտեղ ով է պատասխանատուն, իրանց էլ դիմեք։ Նիկոլ, փոխանակ անիմալ դեգրադացիայի աստիճանի, ուրեմն սուտ ասելու պետք է զբաղվեր դրանով, բայց չես կարողանում զբաղվել։ Հազարն ասել հրաժարական տուր հերիք է այս ժողովրդի, ուրեմն արյունը ծծես։ Հանձնես մանդատ, չհանձնես մանդատ, գնաս այնտեղ, չգնաս այնտեղ, գնաս այնտեղ, շիշ չպրտես, չշպրտես, գնաս այնտեղ, բարձր հայուես, չհայուես, վեր կենաս, դուրս գաս, դուրս չգաս։ Հարցը գաղափարախոսություն ունենալու մեջ է։ Սուրը հանում են իշխանավորները եւ ուրեմն առաջ են գնում անդիմության դեմ, այն դեպքում, երբ որ այդ սուրը ուրիշ տեղ են պահում, երբ որ տեսնում են Թուրքիա։ Բարև ձեզ, կրկին ուր Փատիրիկունը եւ շաբաթվա գլխավոր իրադարձություններն ամփոփում ենք ուժեղ Հայաստան-Ռուսաստանի հետ հանրապետության շարժման գործադիր կոմիտեի անդամ Սիմպոզիական նախագահ Հայկ Բաբուխանյանի հետ։ Պարոն Բաբուխանյան, բավական բուրըն շաբաթ էր այս շաբաթը եւ նախորդ ուրփաթ, հա, դուք ասել եք, որ տեղի ունենալու շարժման գործադիր կոմիտեի նիստ, որտեղ, այսպես ասած, երկու կարևոր արձանագրում եղավ, հա, նախանդրադառնանք այն հայտարարությանը, որը ընդունվել է կապված Բերձորի եւ Աղավնոյի հետ, կբացեք փակագծերը, որովհետեւ այսպես շաբաթվա ընթացքում տեսանք, որ քաղաքական, այսպես ասած, ուժերից կոնկրետ առաջարկով թերևս դուք ձեր շարժումներին, հա, որ կոնկրետ առաջարկ էին հնչեցնում։ Բարև ձեզ, բարև ձեզ, հարգելի հեռուստադիտողներ։ Այո, այս շաբաթվա կարևորագույն իրադարձությունը այն էր, որ իշխող վարչախումբը հայտարարեց եւս հաջորդ իրենց, ուրեմն, կապիտուլացիայի գործընթացի փուլի մասին, եւ դա վերաբերում է շատ կարևոր ստրատեգիական նշանակություն ունեցող երկու բնակավայրերի՝ Աղավնո եւ Բերձորին։ Մենք գտնում ենք, որ այն կետերը, որոնք դրված են նոյեմբերի 9-ի համաձայնագրում, հայտարարության մեջ իհարկե դրանք պետք է կատարվեն, որտեղ արդեն ստորագրվել են։ Թեև էլ եմ ասում, որ այդ նոյեմբերի 9-ին Նիկոլը բերեց, հասցրեց Նիկոլի կապիտուլանտական, ուրեմն, հակազգային, հակաբանակային եւ հակարցախյան քաղաքականությունը։ Եվ ուրեմն, հետեւապես մենք պետք է հասկանանք, բայց այս քանի որ ստորագրված է, պետք է իրականացվի, իսկ իրականացնելը խոսվում է հետեւյալի մասին, որ 3 տարվա մեջ պետք է կողմերը համաձայնեցնեին նոր ճանապարհի կառուցման ծրագիր։ Այսինքն 3 տարվա մեջ ծրագիրը պետք է համաձայնեցնեն, եւս մի 3 տարի էլ պետք է որ կառուցվեր։ Համենայնիվս ծրագիրը կարելի էր հենց այդպես էլ ներկայացնել։ 6 տարի հետո, ինչպես ասում են, կամեշը կսատկի, կամի շատերը կմեռնի, հա։ Հիմա այս աշխարհը այնքան շուշուտ է փոփոխվում, այնքան արագ է փոփոխվում, որ չգիտես ինչ կլինի ընդամենը 6 ամիս հետո, այլ չասած 6 տարի հետո, հա։ Բայց մեր իշխանությունները գնացին գերազանցելով բոլոր սպասումները Ադրբեջանի կամ գուցե դա բանավոր խոստումների շրջանակում էր, արագացրած տեմպերով այս ստրատեգիական տարածքները հանձնելու, սա առաջին իրենց հերթական հանցագործությունների այս փուլում առաջին, այսպես ասած, թեմանը, երկրորդը։ Ոչ մի տեղ գրած չի, որ ճանապարհը այլ տեղով անցկացնելիս պետք է հայաթափվեն եղած բնակավայրերը։ Այդպիսի բան չկա գրած։ Եվ մենք այս առումով կարծում ենք, որ պետք է
իշխանությունները դիմեին, խնդրեին Ռուսաստանին, որպեսզի այնտեղ եղած, այսինքն Աղավնոյում եւ Բերձորում եղած ռուս խաղապահների հենակետերը պետք է մնային, պահպանվեին, նրանք պետք է անգամ ճանապարհը եթե անցնի ուրիշ տեղով, ապա նրանք պետք է ապահովեն այդ երկու բնակավայրերի հայ բնակչության անվտանգությունը եւ այդ ժամանակ առ ժամանակ կանվոյ ստեղծվեր եւ իրենց ուղեկցությամբ կատարվեր, ասենք շաբաթը 1 գնային գային ինչ որ ուրեմն այսպես բեռներ կամ մարդկանց տեղափոխեին, կլներ դա հին Լաչինի, արդեն եթե կլինի դա հին Լաչինի ճանապարհով մինչեւ ուրեմն Ստեփանակերտ կամ մինչեւ Գորիս, հա, սա ուրեմն բանակցային գործընթացի մաս պետք է կազմեր։ Եվ դա պետք է կազմեր այն ընթացքում, երբ որ պայմանավորվում են նոր ճանապարհը, որտեղ է անցնելու, որտեղով է անցնելու եւ այլ եւ այլ։ Այդ երկու ստրատեգիական նշանակության ունեցող բնակավայրերը այսօր Հայաստանի իշխանությունների ջանքերով արագորեն հայաթափվում են, արագորեն։ Ինչպես տվեցին Արցախի մեծ մասը, ինչպես տվեցին Գորիս Կապան ճանապարհը, ինչպես տվեցին Կապանի շուրջ ստրատեգիական բարձունքները, այդպես էլ հիմա տալիս են սա։ Այս իշխանությունը ինչքան մնում է, այդքան պետք է հայավնաս հակահայկական գործունեություն ծավալի եւ դա է ապացուցվում այս բանով։ Մենք առաջարկությունը հետեւյալն էր, որ դիմեն, եւ մենք էլ ենք դիմում իհարկե Ռուսաստանին, բայց պետք է դառնան հիմնական ուրեմն իշխանությունները, որպեսզի պահպանվեն այդ երկու տարածքները։ Եվ երրորդ, նոյեմբերի 9-ի փաստաթուղթը դա կոմպլեքս փաստաթուղթ է, այսպես չէ, որ մի կետը պետք է կատարվի, մյուսը չկատարվի, երրորդը հետաձգվի, չորրորդը արագ, հինգը ուշ եւ այլ։ Դրա համար դա քանի որ կոմպլեքս է, ուրեմն մեր իշխանությունները պետք է պայման դնեն, որ մենք կկատարենք այդ բոլոր կետերը իրենց ժամկետներում, բայց երկու հարց կա, որը որ չի կատարվել։ Դա առաջինը, որ պետք է վերադառնային փախստականները իրենց բնակավայրերը, խոսքը Հադրութի, Շուշիի եւ մի շարք այլ գյուղերի մասին է, որտեղ մարդիկ չեն վերադարձել։ Եվ ցավոք սրտի իշխանությունները որևէ քայլ չեն ձեռնարկում, որպեսզի վերադարձնեն եւ ստեղծեն անվտանգության համակարգ շուշեցիներին, հադրութիներին իրենց գյուղերը, կաննելու, ասացի, կան նաև այլ գյուղեր։ Այսինքն ինչ է նշանակում այդպիսի համակարգ։ Դա նշանակում է մարդիկ վերադառնում են իրենց տները։ Նախ այնտեղ գրված է ՄԱԿ-ի հանձնակատարի փախստականների հարցերով հանձնակատարի վերահսկողությամբ, այսինքն այդ հարցը պետք է արդեն 25 անգամ բարձրացվեր ՄԱԿ-ում։ ՄԱԿ-ը պետք է իր ծրագիրը մշակեր, պետք է այդտեղ տեղադրվեին էլի ռուսական խաղապահուժերի հենակետեր Շուշիում եւ Հադրութում, որոնք կպաշտպանեին հայերին իրենց բնակավայրերը։ Սա չի արվել։ Չի արվել Հայաստանի իշխանությունների բացարձակ անտարբերության եւ բացարձակ ուրեմն իմպոտենտության պայմաններում, որովհետև սրանք որևէ բան ի վիճակի չեն նախաձեռնել։ Պարոն Բաբուխյան, արդյոք միայն իշխանության անտարբերությանն է պատճառը, հա, որովհետև մենք չենք տեսնում նաև հակազդեցություն դրան։ Մարդիկ հեշտությամբ համաձայնվում են ինչ-որ սոցիալական աջակցությամբ, այլ բնակավայրի տեղափոխվելու ֆոնին, այսպես հեշտությամբ տուն տեղ թողել գնալ։ Գոնե տպավորությունը այդպեսին է, որովհետև այսօր էլ, հա, հայաստանյան իշխանությունները, թե Արցախի իշխանությունները ավելի շատ խոսում են այս սոցիալական աջակցության մասին, թե այդ մարդիկ արդեն որտեղ են տեղավորվելու, այսինքն պաշտոնական որևէ տեղեկություն չկա, որ պիտի Բերձորը դատարկվի, բայց մարդիկ արդեն գնում են։ Դա ինչի՞ է, Նիկոլի հայտարարությունը կարելի է ընկալել որպես պաշտոնական հայտարարություն։ Սա մեկ, երկրորդը, իսկ այդ մարդկանց որևէ այլ տարբերակ, այլ հնարավորություն առաջարկվում է։ Իհարկե ոչ։ Իսկ տեսեք, օրինակ Իսրայելը Հորդանանի ձախափում ստեղծել է հատուկ բնակավայրեր, ամբողջ աշխարհը ասում է դրանք ապօրինի, բայց իսրայելցիները այնտեղ բնակվում են, իրենց կառավարությունը զինում է նրանց, պաշտպանում է նրանց եւ ասում է նրանք պետք է այստեղ ապրեն, նրանք իրավունք ունեն այստեղ ապրելու։
որովհետև, չգիտեմ, 30 տարի է ապրում։ Հիմա մեր իշխանությունները ասում են, որ մեր բնակչությունը այդ երկու բնակավայրերում իրավունք ունի ապրել իր բնակավայրում, որտեղ արդեն քանի տասնամյակներ 30 տարի ապրում է եւ մենք կպաշտպանենք, մենք կնախաձեռնենք դրա համակարգը եւ միջազգային եւ ուրեմն մեր սեփական ուժերով պաշտպանում։ Ոչ, ասում են վերկացեք, գնացեք։ Իդեպ նույն գործունեությունը հակահայկական էլ եմ ասում գործունեությունը, այս իշխանությունները ծավալել էին պատերազմի ժամանակ։ Արագ-արագ հանում էին բնակչությունը ամբողջ Արցախից։ Արագորեն։ Հա։ Առաջի Արցախյան պատերազմում մեր հաղթանակը պայմանավորված էր նաև այն գործունով, որ բնակչությունը մնացել էր իրենց տեղերում, իրենց գյուղերում, քաղաքներում եւ պաշտպանում էր զորքի հետ միասին, պաշտպանում էր իրենց քաղաքներ եւ գյուղերը։ Այսպեսի դատարկելը, իսկ իրենք միտումնավոր էին դատարկում, միտումնավոր դատարկում էին։ Եվ լավ է, որ հետո ռուսներին հաջողվեց բնակչության մի մասը վերադարձնել եւ դրանով զբաղված էին Ռուսաստանի իշխանությունները, ռազմական իշխանությունները, դուք հիշում եք, որ ավտոբուսներով էին տրամադրում, այնտեղ տանում էին, տեղավորում էին, պաշտպանում էին, վստահություն էին տալ եւ այլն։ Այսինքն այս անգամ նույն բանն է։ Այդ կարևոր ճանապարհի վրա երկու բնակավայր, որը ոչ միտեղ չի գրած, որ նրանք պետք է դուրս գան, բնակիչները պետք է դուրս գան, այնտեղ բան չկա գրած, գրած է, ուրիշ ճանապարհ ենք ստեղծում, որով միջանց կլինի Հայաստանի եւ Արցախի միջև։ Այդ թող լինի։ Հասկացան։ Բայց ինչ եք դատարկում այս երկու գյուղը։ Նիկոլ Փաշինյանը իր ասուլիսի ժամանակ հնարավոր բոլոր մեղքերը վարտեց հենց ռուս խաղապահների վրա, հա, ասում է նոյեմբերի 9-ից հետո ինչքան գերի ընկել է ռուսներն են մեղավոր, ինչքան տարածք հանձնվել է ռուսներն են մեղավոր, փաստացի սա է նրա ակնարկները, ինչից հետո տեսանք նաև հակառուսական տրամադրությունների գեներացում, ակցիաների եւ այլն տեսքով ընկերիների հարազատները մեղավոր էին գտել եւ գնացել էին ակցիաներ իրականացնելու։ Ինչ կասեք այս գործընթացի մասին եւ ինչպես հասկանալ, հա, մի կողմից ռուսներին ասում ենք եկեք Արցախի բնակչությանը պաշտպանեք, մյուս կողմից էլ մեղադրանքներ փորձում ենք գցել հենց ռուսների գրպանը։ Նիկոլը իր ամբողջ կյանքում եղել է հակառուս։ Նա կառավարվել է արևմտյան շահերով։ Նա առաջնորդվել է արևմտյան շահերով։ Ամբողջ իր կյանքը, իր ամբողջ շրջապատը, իր ամբողջ ուղղությունը դա ուրեմն պրո արևմտյան, ինչը հավասար է պրոթուրքական, ինչը եւ նա ապացուցում է ամեն օր, նրա ուղղնուցուցը դրանով է ներծծված, հասկանում եք։ Նա դրա համար է բերվել, նա բերվել է օտար այդ ուժերի կողմից արևմտյան, որպեսզի այս տարածաշրջանից հանի Ռուսաստանին, վնասի հայ-ռուսական հարաբերություններին, Ռուսաստանին մեկուսացնի, Հայաստանին դնի Թուրքիայի ենթակայության տակ։ Սա Նիկոլի ծրագիրն է, որը նա երբեք չի թաքցրել։ Նա երբեք չի թաքցրել իր այդ էությունը։ Նրա բոլոր գործողությունները, սկսած Ղարաբաղը տալուց, թուրքերին նվիրելուց, հա, վերջացրած Աղավնոյով, վերջացրած իր այդ խայտառակ ասուլիսով, հա, նա զբաղված է հակահայկական գործունեությամբ։ Գնալ ռուսի դեմ դա նշանակում է գնալ հայի դեմ, նշանակում է հակահայկական գործունեություն։ Եվ հերթական բանն էլի, մեկ իր մոտ ուրեմն բանն է 10%-ով տրակում, իսկ անդերն է 10%-ով տրակում, հա, պայթում, ինչ որ ամբողջ աշխարհը ծիծաղում էր, թե ինչ հիմարություն է, հա, հետո այդպես էլ միշտ որոշ չհասկացանք, Իսկանդերը կրակեցին, չկրակեցին, հետո նրա մոտ ուրեմն մի ուրիշ հիվանդություն կա, դա ինձ արդեն նաև հիվանդության մակարդակի է, երբ որ բոլորը մեղավոր են, նախկինները մեղավոր են, ժողովուրդը մեղավոր է, հասարակությունը մեղավոր է, ռուսները մեղավոր են, հա, ամբողջ աշխարհը մեղավոր է, որ իր մոտ կրթության, գիտակցության, փորձության, անկախ մտածելակերպի եւ դաստիարակության եւ այլ խնդիրներ կան, եւ նա այդ ընթացքում չի կարողանում իր
փաստորեն էությամբ չի կարողանում որևէ քայլ կատարել, որը որ օգտակար կլինի մեր երկրին։ Սա է, ինչ վերաբերում է խծաբերդին, դա ուրեմն այսօր դատ է գնում, դուք գիտեք։ Դատավարության ընթացքում կան մեղադրյալներ, ում պատճառով փաստորեն տեղի ունեցան այս իրավիճակները։ Եթե խծաբերդը, ինչպես հայտարարում է այդ սույն անձը, եթե խծաբերդը պետք է մնար Արցախի կազմում, այդ դեպքում, երբ որ խծաբերդից դեկտեմբերի կեսին, այսինքն մի ամիս անց, նոյեմբերի 9-ի հայտարարությունից, մեկ ու կես ամիս անց, սկսվում է պրոցեսը, և այդտեղից հայկական զորքերին հայտարարվում է դուրս գալ, ՊՆ-ն է ասում, մեր ՊՆ-ն, ինչու է ասում դուրս եկեք, սա առաջին հարց, ՊՆ-ից հետո Նիկոլը ոչ մի անգամ չի ասել, սա առաջի անգամ, ասենք մեկ ու կես տարի հետո ասում է, գիտեք ինչ, դա մեր տարածքն էր, այսինքն մեր, չէ, ինքը Արցախը չի համարում մեր տարածք, Արցախի տարածքն էր։ Նա չի ասել, առաջի անգամ է, որ ասում է, որ դա Արցախի տարածքն է, բայց ինչի միջև հիմա ձեն չէր դուրս գալիս, այն Նիկոլ, չէ, ասենք պետք է այն ժամանակ ինքը գոռար, որ չէ, սա Արցախի տարածքն է, Արցախի իշխանությունն է պետք ասել, բայց գոնե Հայաստանի քաղաքացիները, իր քաղաքացիներն էին, պարոն Բաբուխանյան, որևէ պարտավորություն ունի։ Չէ, սա երրորդ հարցն է։ Երկրորդ հարցը ասեցի, որ այն է, որ եթե դա Արցախի տարածքն էր և թուրքերը անօրինական փորձում էին, ոչ թե փորձում էին, մտան այդտեղ, անօրինական մտան, ուրեմն պետք է մի աղմուկ լիներ, մի գորգրոց լիներ, դիմեին ռուս խաղապաններին, որ տեսեք այս ամեր տարածքն է, և այլ, այսինքն նրանք պայմանավորվեցին և հանձնեցին, դրա ապացույցն էլ այն է, որ ՊՆ-ի հանձնարարությամբ ղեկավարը հանձնարարեց բոլորին դուրս գալ իրենց դիրքերից, ամ ռուսները չեն ասել դուրս եկեք, կամ եթե ասում էին ինչ-որ մեկը ասելա ՊՆ-ին, թո ՊՆ-ն այսօր հայտարարի, ով ասել, վեր կանա ասել, այ ինձ ասել են, այսինչ այսինչ մարդիկ, և այդ դեպքում ինչու էր Նիկոլը էլ եմ ասում, ձենը կտրել, որովհետև սա այն հարթության մեջ է եղել, որը կոչվում է, և Նիկոլը դրա մասին ասել է, և պատասխանատվությունը ստանձնել է, բանավոր պայմանավորվածությունների շրջանակում, ինչպես տվեցին Գորիս Կապան ճանապարհը, ինչպես տվեցին Կուբատլուի և Կապանի շրջանում այդ բարձունքները, որը մինչև որս էլ է պարզ չի, իսկ ով է ասել, որ դա հայկական ԽՍՀ տարածք չէր, ինչպես տվեցին Սևլիջ, ինչպես տվեցին բարձունքները այլ տեղերում, այսինքն դա Նիկոլը բանավոր խոստացել էր Ալիևին, ինչի դիմաց հետագայում, երբ որ դատավարություն կլինի, Նիկոլը նստած կլինի, և Նիկոլին պետք է հարցեր տա դատախազությունը, քննիչը և այլ, ինչի էս այդ բաները արել, նա երևի այն ժամանակ կբացի այդ փակագծերը, մենք իմանանք ինչն էր պատճառը, որ այսպիսի գործողություն է կատարում։ Երրորդը, դուք շատ ճիշտ եք ասում, անկախ նրանից, ով ում պատասխանատվության տակ է, ում գոտին է, ինչը և այլ, մեր քաղաքացիները գտնվում են թշնամու գերության մեջ, և մեր քաղաքացիների համար առաջի պատասխանատուն, առաջի համար մեկ պատասխանատուն դա Նիկոլն է, Նիկոլն ենց ախոսում, ոնց որ ասենք բանում, Ուգանդայի և չգիտեմ, կամ Մալիի, ընդեղ որ ինչ-որ կրիվներ են գնում, հա, Մալիի քաղաքացիներին Ուգանդայում ասենք ինչ-որ պահում են, կամ Սուդանում, հա, և Նիկոլը ասում է, թե Սուդանում ընդեղ ով էր պատասխանատուն, իրանց էլ դիմեք, քո քաղաքացիներն են, դու պարտավոր ես զբաղվել քո քաղաքացիներով, անկախ նրանից ինչ հանգամանքներում ա եղել այ դա, ինչ դրդապատճառներ կային և այլ, դու պարտավոր ես զբաղվել նրանց ճակատագրով, սա մեկ։ Երկրորդը, այդ դրա մասին գրված է հատուկ կետ, համար 6 կետը, նոյեմբերի 9-ի համաձայնագիր, գերիները պետք է, բոլոր գերիները պետք է փոխանակվեն, Նիկոլ, փոխանակ անիմաստ դեգրադացիայի աստիճանի ուրեմն սուտ ասելու, պետք է զբաղվեր դրանով, բայց չես կարողան զբաղվել, հազարն են ասել, հրաժարական տուր հերիք է այս ժողովրդի
ուրեմն արյունը ծծես։ Եվ ավելին նա դրանով ինչ է անում, նա էլի ձևավորում է օգտվելով մանիպուլացնելով մարդկանց զգացմունքները, հա, մարդիկ ովքեր սարսափելի դժբախտության մեջ են, որ իրենց զավակները կամ հարազատները գտնվում են Ադրբեջանի գերության մեջ, Նիկոլը օգտվելով, որ այդ մարդիկ, ինչպես ինքը օգտվում էր մարտի 1-ին, ուրեմն սպանվածների ծնողների հոգեվիճակից, նա մանիպուլյացնում էր դրանց ներքաղաքական հարցեր լուծելու համար։ Հա, հիմա տենց էլ մարտի 1-ը արդեն մոռացան։ Հա։ Թեև հենց Նիկոլն էր մեղավոր մարտի 1-ի գործընթացի մեջ։ Հիմա նույն ձևով նա մանիպուլյացիա է ենթարկում այս դժբախտ մարդկանց, ում ձեռքով փորձում է հակառուսական դրամատրություն ձևավորել կամ ակցիաներ անել եւ այլ եւ այլ։ Գիտեք ինչ բանն այն է, որ Նիկոլի կրթվածության ցենզը եւ IQ-ն թույլ չեն տալիս, որ նա հասկանա, որ իր արածը առավել քան ակնառու է։ Եվ բոլորը տեսնում են իր արածը, բայց իր արածի հետևանքով ոչ թե Ռուսաստանն է տուժում, Նիկոլը այնքան չնչին երևույթ է Ռուսաստանի համար, այլ տուժում է հայ ժողովուրդը, տուժում է եւ շարունակելու է տուժել, որ իր այդ բանսարկության օտարին ծառայելու մոլուցքի կամ պարտավորվածության պատճառով տուժում է եւ տուժելու է հայ ժողովուրդը, տուժել է, տուժում է եւ տուժելու է։ Մի հարցում կարծես թե իշխանությունն ու ընդդիմությունը, հա, հիմնական, որոնք փողոցում պայքարում են, համակարծիք են ԵԱԿ Մինսկի խմբի ձևաչափին, երկուսն էլ հղում են անում, հա, պարոն Աբուխանյան, որքանով է այս ձևաչափը գործող, երբ Վլադիմիր Պուտինը, հա, Ռուսաստան Լավրովը ասում են, որ այս ձևաչափում մեր արևմտյան գործընկերները մեր հետ չեն ցանկանում աշխատել, Ալիևն ընդհանրապես ասում է, որ այս ձևաչափը գոյություն չունի, բայց մենք հույս ենք կապում այս ձևաչափի հետ։ Դե Ալիևը խելոք է, Ալիևը մագիմո է ավարտել, Ալիևը սերված է բավականին փորձառու քաղաքական տողմից, խելոք է, հասկանում է, որ եթե Ռուսաստանին այսօր պետք չէ, ուրեմն վերակենդանացնել Մինսկի խումբը, ուրեմն պետք չի գնալ Ռուսաստանի շահերին դեմ, այդ դեպքում Ալիևը կապահովի իր երկրի համար Ռուսաստանի առավել քան բարեաճություն, բարեաճ վերաբերմունքը։ Սա անում է հակառակը։ Սա ուզում է ապացուցել, որ Լավրովը սուտ է խոսում, որ ժամանակին Պուտինը հետ իրանք ինչ-որ բան են այնտեղ ստորագրել, այդ ժամանակից արդեն անցել է 4 ամիս, 4 ամսվա մեջ աշխարհում փոխվել է գրեթե ամեն ինչ, հա։ Սա ուզում է, չէ, ես պետք է ապահովեմ, որպեսզի Մինսկի խումբը ինչ է, Մինսկի խումբը Միացյալ Նահանգների եւ Եվրամիության համար գործիք է մեր տարածաշրջան ներթափանցելու եւ մեր տարածաշրջանի գործերին խառնվելու համար։ Հիմա հարց է ցակում։ Հարց համար 1. Արդյոք Մինսկի խումբը մեզ մի լումայի օգուտ տվեց պատերազմի կամ Արցախյան խնդրի լուծման մեջ։ Ոչ, Մինսկի խումբը այն երկու համանախագահները, եւ Ֆրանսիան եւ Միացյալ Նահանգները, բացի երկու հատ հերթապահ հայտարարությունից պատերազմի ժամանակ, ոչնչով մեզ չօգնեցին։ Այն դեպքում, երբ որ Մինսկի խմբի համար 1 սկզբունքը այն էր, որ պետք է հարցը լուծվի խաղաղ ճանապարհով, ի վերջո այդ խաղաղությունը կարողացան բերել ռուսները, եւ խաղաղություն բերել, եւ ուրեմն զորք բերել, եւ զենք տալ մեզ այն ժամանակ, եւ այլ եւ այլ։ Եվ մինչեւ որ էլ պահում են այդ խաղաղությունը։ Այ, հիմա հարց։ Հարց համար 2-րդ։ Այ, տեսեք, բաները, Միացյալ Նահանգները եւ Եվրամիության երկրները այսօր Ուկրաինային էլ, չգիտեմ, քիչ ամենում արդեն իրենց վերջի փամփուշտը տան, որպեսզի Ուկրաինան ուրեմն կռվի։ Ինչու այն ժամանակ, երբ որ Ադրբեջանը խախտեց Մինսկի խմբի բոլոր պայմանավորվածությունները, երբ որ Ադրբեջանը սկսեց պատերազմ, երբ որ Ադրբեջանը նախաձեռնեց ագրեսիա, երբ որ Ադրբեջանը ռմբակոծում էր Հայաստանի
եւ Արցախի բնակավայրերը, ինչու Մինսկի խումբը, Մինսկի խմբի մի համանախագահ Ռուսաստանը մեզ աջակցում է, իսկ այն երկուսը չէին աջակցում, որևէ ձևով։ Ոչ փող էին տալիս, միլիարդներ են այսօր տալիս Ուկրաինային, ոչ փող էին տալիս, ոչ զենք էին տալիս, ոչ ինչ-որ լուրջ քաղաքական գործունեություն էին ծավալում։ Ինչն է պատճառը։ Հիմա այդքանից հետո այդ Մինսկի խումբը ինչ պետք է անի։ Դա ցույց տվեց, Մինսկի խումբը ցույց տվեց, որ դա ամուլ, անիմաստ եւ ուրեմն ավելի շատ ուրեմն վնաս բերող, որովհետեւ եթե մենք հույս ունենք, որ այդ ամերիկաներ, ֆրանսիաներ Ռուսաստանի նման շատ ակտիվ դերակատարություն կարող է ունենալ, եթե սկսվի պատերազմ, տեսանք որ չունեցան։ Այսինքն նրանք քնցրեցին որոշ առումով մեր ուրեմն ուշադրությունը, հա, եւ ուրեմն հույս դնելով նրանց վրա, մենք ուրեմն եկանք այս ցանրագույն արդյունքների։ Հիմա ինչ է Մինսկի խմբից կարճում։ Երրորդ հարցը։ Եթե Մինսկի խմբը կազմված է 3 համանախագահներից, մեկը ասում է, որ նա համարում է, որ Մինսկի խումբը դադարել է գործունեությունը ներս։ Այդ դու զորով պետք է ասես, չէ, դու պետք է համարես, որ Մինսկի խումբը պետք է շարունակի։ Նա այդ բացատրումը ասում է, այն ժամանակ, երբ որ մենք ուզում ենք շարունակենք, այն երկուսը ասեցին, մենք ձեր հետ գործ չունենք։ Հիմա այսինքն Հայաստանը իր վրա է վերցնում Ամերիկա եւ Ֆրանսիայի պաշտպանի, Ամերիկա եւ Ֆրանսիայի շահերի սպասարկողի բավականին կեղտոտ գործառույթ։ Հա։ Ինչու է ընդդիմությունն է դրա մեջ մխրճվում։ Նո, ընդդիմություն ասելով, ընդդիմության մի քանի տեսակ կա։ Հա, մենք էլ ենք ընդդիմություն։ Չգիտեմ, այնտեղ էլով կա։ Տարբեր տեսակի ընդդիմություններ կան, չէ՞։ Դե Մարուկյանն էլ էր միջև վերջերս։ Հա, հա, Մարուկյանի տեսակ կա, որը կոչվում է ընդդիմություն եւ այլն։ Դե պետք է իրենցից հարցնել, դուք ինչ եք ուզում սպասարկեք։ Օր ես կոնկրետ չգիտեմ հիմա ու՞մ մասին է խոսքը, բայց օր եթե այսօր հարց է բարձրացնում, որ չէ Լավրով, դու սխալ ես ասում, իբր թե Լավրովն էլ մի հատ երեխա է, որ չի հասկանում ինչ անի, ինչ չանի։ Հա, դուք սենս դու ունես, դու սենս պիտի անես, դու սենս պիտի անես, այդ նույն բոլոր մարդկանցից անկախ նրանից, դրանք իշխանության մեջ են, ընդդիմության մեջ են, որտեղ ընդդիմություն կա, ուղղակի աթորակրիվ է, ասում է, չէ, ես գամ նստեմ։ Ընդդիմություն կա, որ ընդամենը դա է ասում, գաղափարական որևէ տարբերություն չունեն իրանք Նիկոլի հետ։ Ուղղակի ասում է, ես ավելի լավ կկառավարեմ, ես ավելի լավ կգողանամ, կամ չգիտեմ, ես ավելի լավ ուրեմն կօգտվեմ իշխանության բարիքներից։ Եթե խոսքում ենք գաղափարական ընդդիմությունից, ապա երևի թե համար մեկ ընդդիմությունը դա մեր շարժումն է ուժը Հայաստանը Ռուսաստանի հետ, որովհետև մեր գաղափարական հակառակորդ լինելը բազմիցս ապացուցված է։ Եվ գաղափարական հակառակորդությունը հետևյալի մեջ է. Նիկոլը ուզում է Հայաստանը դնել Թուրքիայի վերահսկողության տակ, մենք գտնում ենք, որ Հայաստանի փրկությունը, Հայաստանի ինքնիշխանության եւ տարածքային ամբողջականության եւ Հայաստանի հայկականության, այսինքն հայ ազգային արժեք համակարգի փրկությունը Ռուսաստանի հետ է, Ռուսաստանի հետ միութենական պետության ձևորման մեջ։ Իդեպ այսօր տեղի ունեցել Ռուսաստանի եւ Բելարուսի, հա, 9-րդ ֆորումը, որի մասնակիցներին Վլադիմիր Պուտինը կոչ է արել, որ այս պատժամիջոցների ֆոնին պետք է ավելի արագացնենք, հա, միավորման, միութենական պետության գործընթացը, իսկ Լուկաշենկոն նշել է, որ անկեղծորեն բոլոր պիտի հետխորթային երկրները ձգտեն միանալ ռուս-բելարուսական միութենական պետությանը, եթե ցանկանում են պահպանել իրենց ինքնիշխանությունը։ Ինչ է սա, ինչի մասին է սա վկայում եւ այս գործընթացների արագացումը ինչ կարող է տալ Հայաստանին։ Վկայում է այն մասին, որ մենք եւ որ բազմիցս հայտարարել ենք, որ քաղաքագիտական վերլուծությունը ցույց է տալիս, որ այդ գործընթացները, այսինքն միութենական պետություն Ռուսաստանի հետ, դա
անհրաժեշտություն է եւ դա ուրեմն քաղաքական իրականություն է դառնալու շատ շուտով։ Եվ մենք պետք է դրան նախ փորձենք, այսպես ասած, ակտիվ քայլեր կատարել ընդառաջ։ Ոչ թե փորձել ուրեմն ինչպես մեկ դար առաջ փախչել դրանից, այլ ընդհակառակը պետք է գնալ ընդառաջ, որովհետև մեկ դար առաջ, եթե մենք չփորձենք փախչել դրանից, մենք այսօր կունենանք եւ կարսը, եւ իգդիրը, եւ Արարատ լեռը։ Սա մեր սխալն է, հայերիս սխալն է, հայերիս անհերատեսությունն է, կամ աթոռամոլությունն է, չգիտեմ ոնց ասանեք, երկուսն էլ ճիշտ են, հա։ Հիմա նույն բանն է, պետք է հասկանալ, ոնց է զարգանում աշխարհը։ Աշխարհում ձևավորվում են երկու հզորագույն բևեռներ, եթե մի աբևեռ էր խորհրդային միության պարտությունից եւ պարտության հետեւանքով կազմալուծումից հետո մի աբևեռ էր աշխարհը 30 տարի, հիմա աշխարհը երկ բևեռ է։ Հիմա մենք այսօր պետք է հասկանանք, որ այս տարածաշրջանը ինչքան էլ բարդ պրոցեսներ են սպասում մեզ եւ ընդհանրապես աշխարհին բոլոր տեղերում, մեր տարածաշրջանը, հա, Անդրկովկասը լինելու է Ռուսաստանի ազդեցության գոտի։ Իդեպ այս շրջանում Ռուսաստանն էր սխալները ուղղում, հա, փորձում են ազգայնացնել իրենց օգտակար հանածոները օտար երկրի ազդեցությունից, այս մասին հստակ որոշում կա Ռուսաստանի, մենք ինչ ենք անում, այսպես ասած, ամրապնդելու մեր ինքնիշխանությունը։ Ես կասեի ոչ թե սխալներն է ուղղում Ռուսաստանը, Ռուսաստան, ինչպես ասեցի, արդեն սովետական միության հիմնական ձողներ, եւ ինչպես բոլոր սովետական միության հանրապետությունները, այնպես էլ Ռուսաստանը պարտվեց, այսինքն երբ որ սովետական միությունը քանդվեց, կազմալուծվեց եւ մխրճվեց տնտեսական, ռազմական, միջազգային, ազգամիջան եւ այլ կոլապսների մեջ, Ռուսաստանը նույնպես օկուպացված, ինչպես Հայաստանն էր օկուպացված արևմուտքի կողմից, եւ կամաց-կամաց փորձում էր դուրս գալ այդ օկուպացիայից, բայց շատ դժվար էր, որովհետև ինքնուրույն դա չես կարողանալ։ Այնպես է Ռուսաստանը։ Օկուպացիայի նպատակներից մեկը Ռուսաստանի պարագայում դա Ռուսաստանի հարստագույն ընդերքի օգտագործումն էր։ Եվ երբ որ օտար երկրների հիմնական ուրեմն արևմուտքի ուրեմն կամպանիաները սկսեցին սեփականաշնորել ռուսական ընդերքը եւ սկսեցին այն պաստորեն օգտագործել իրենց սեփական նպատակների համար, Ռուսաստանի մի փոքր ուրեմն մասնաբաժին հասցնելով, բնականաբար դա այդ օկուպացիայի նպատակներից մեկն էր։ Եվ այսօր, երբ որ արդեն Ռուսաստանը հայտարարել է, որ ինքը գնում է դեօկուպացիայի, այսինքն ազատագրվում է, այդ եւ կադրեր, որոշ կադրեր են դուրս մղվում, դուք տեսնում եք, մի մասը իրենք են փախնում, մի մասին հանում են, եւ կադրային ուրեմն առողջացման պրոցես է գնում, եւ բնականաբար տնտեսական առողջացման պրոցես է գնում, երբ որ Ռուսաստանը հայտարարել է, որ ռուբլին է լինելու այսու հետ, Ռուսաստանի հետ հաշվարկների փոփոխ հաշվարկների հիմքը, եւ հիմա էլ այո գնում է դրան։ Մենք նույնպես պետք է մտածենք դրա մասին։ Մենք պետք է մտածենք, որ մեր ընդերքը, իսկ մենք ունենք բավականին հարուստ ընդերք, մի մասով ինչ որ օտար երկրներին է պատկանում, մի մասով պատկանում է ինչ որ ուրեմն օլիգարխներին, ինչ որ օլիգարխների շրջապատներին, հա, արդյունքում ստացվում է, որ մեր ընդերքը, որը համաժողովրդական ընդերք է, բոլորինս է, հա, բոլորինս է, այդ ընդերքը ընդամենը մի շատ, չգիտեմ, չնչին տոկոս է կծվում բյուջե, իսկ մնացածը ամբողջությամբ մեր ոսկին, մոլիբդենը, բղինձը եւ այլ ուրեմն հարստությունները, դրանք գնում են առանձին մարդկանց գրպանը եւ արտասահման, եւ արտասահման պետք է, այո, եւ երբ որ մենք ասում ենք, որ մենք պետք է գնանք միութենական պետություն, այո, մենք պետք է ընդունենք նաև այս խաղի կանոնները, իսկ խաղը, հետո այս խաղը
օգուտ է շարքային հային, շարքային հայ քաղաքացուն։ Այս խաղը օգուտ չի նրանց, ովքեր իրենց գրպանները դրել են մեր ազգային հարստությունը, օգտվելով նրանց ուրեմն իրենց հնարավորություններից, թե դրսում, թե ներսում։ Մեդալի հակառակ կողմում արևմուտքն է և խոշոր, հա, գերտերությունները այս շաբաթ ժողով արեցին G7-ի շրջանակում ու հիմնական քննարկման թեման Պուտինի արտաքինն էր, հա, այս աշխարհակաղակական լուրջ իրադարձությունների ֆոնին ինչի մասին է սա խոսում, պարոն Ավուխանյան։ Խոսում է այն մասին, որ արևմտյան լիդերները կարծես թե վերջնականապես մանրացել են։ Այսինքն չկան այն լիդերները, ովքեր ժամանակին իրենց ուսերի վրա վերցնում են աշխարհի համար պատասխանատվությունը։ Նրանք իներցիայով գնում են, նրանց թվում է, որ նրանք են աշխարհի տերը։ Նրանց թվում է, որ այլևս ոչ մեկ իրավունք չունի ոչ մի այլ ձևով շնչել, արտաշնչել, հա, որ Միացյալ Նահանգները, անգլոսաքսերը պետք է թելադրեն աշխարհին, ինչպես նախկինում, հա, ինչպես ապրել, ինչ կարգով, ինչ օրենքներով, ինչ դրամային միջոցներով, իրենց ընդերքը ով պետք է օգտագործի և իրենց բարոյականության չափանիշները ով պետք է սահմանի և իրենց ուրեմն ազգային արժեքների վերաձևումով ով պետք է զբաղվի և այլ։ Նրանց թվում է, որ նրանք դա կարող են անել, բայց այսպիսի մանրապճեղ լիդերներով, հետո գիտեք ինչ, նրանք այնքան են խորացել այդ տարբեր տեսակի այդ հոմոսեքսուալիզմ, չգիտեմ ինչ և այլ այդ տիպի կեղտի մեջ, հա, որ նրանց մոտ ինչ-որ կարծես թե անբնական և հիվանդագին դրսևորումներ են նկատվում, դե դա արդեն իրանց պրոբլեմն է, իրենց երկրների, իրենց ժողովուրդների պրոբլեմն է, թող իրանք էլ մտածեն ուր է հասնելու, աստվածաշնչում դա ամեն ինչը նկարագրված է ուր է հասնելու։ Այնպես որ նրանք խաբվում են նախկին իրենց հզորությամբ, բայց այսօր այդ հզորությունը այլևս այնպիսին չէ, որ նոր ձևավորված ռուս-չինական բևեռը կարողանա այսպես ուրեմն դարձնել իրենց հեծել այդ պետություններին, նրանք ուզում են, որ բոլոր պետություններին հեծեն և այդպես շարժվեն։ Հեծելուց էլ փորձում են ուրեմն այդ պետությունների բարոյական հիմքը, պատմական զարգացման օրինաչափությունները, ապագայի նկատմամբ այդ պետությունների հնարավորությունները, այդ պետությունների հարստությունները ոչնչացնել։ Ոչնչացնել, սարքել անապատ, ինչպես իրենք սարքեցին անապատ Լիբիան, ծաղկում պետություն, ինչպես նրանք սարքեցին անապատ Իրաքը, ծաղկում պետություն, Յուղովան, Հարավսլավյան, էլի ծաղկում պետություն, նրանք ուրեմն այս ճանապարհով են գնում։ Ռուսաստանը դեմ կանգնեց այդ ճանապարհին և այսօր Հայաստանի պարագայում, եթե ամեն ինչը ֆոկուսը բերենք Հայաստանի վրա, ապա նրանք փորձում են Հայաստանը դարձնել Թուրքիայի վիլայետ, Ռուսաստանը փորձում է Հայաստանը պաշտպանել այնպես, ինչպես պաշտպանել է վերջին 200 տարին, երբ որ կարելի ասել Հայաստանի առումով անապատ դարձած տարածքում վերականգնվեց հայազգը, վերականգնվեց Հայաստանի պետականությունը և առաջին և հատկապես երկրորդ հանրապետությունը և հիմա։ Այսօր բավական ուշագրավ զարգացումներ տեղ ունեցավ Հայաստանի ազգային ժողովում, այսպես ասած գործատուի ինքնավստահությամբ իշխանությունը աշխատանքից ազատեց ազգային ժողովի փոխնախագահ Իշխան Սավաթելյանին և Վահե Հակոբյանին, հա, հանձնաժողովի նախագահի պաշտոնից, դրան էլ հաջորդեց մյուս հանձնաժողովի նախագահների արդեն ինքնակամ հայտարարությունները, որ հրաժարվում են պաշտոններից։ Ինչ կասեք այս մասին, պարոն Ավուխանյան, հրաժարվել պաշտոններից, բայց պահպանել մանդատները, արդյոք ճիշտ քայլ էր ընդդիմության կողմից։ Նախ սկսենք հել իշխանության կողմից։ Իշխանությունը զավթած այդ խմբակը, նիկոլականները, նրանք ուզում են ցույց տալ, որ նրանք ամեն ինչ կարող են անել, այսինքն ցինիզմի դրսևորումներ են արտահայտում և նրանք նաև ցույց են տալիս, որ նրանք գնում են դեպի ոստիկանապետություն,
տոտալիտարիզմ եւ դա անում են, բայց մի նպատակով Հայաստանը ոչնչացնել։ Պահպանեն իրենց իշխանությունը, իրենց բազմապատկեն, երրապատկեն, քառապատկեն իրենց հարստությունները, ի հաշիվ մեր ժողովրդի եւ մեր երկրի, եւ ուրեմն միաժամանակ նրանք շատ լավ փորձարու են այդ սև սպիտակ խաղալու մեջ, ազգային պարակտումներ մտցնելու մեջ եւ այլ եւ այլ, եւ հիմա հերթական քայլ են անում։ Քանի որ նրանց արևմտյան պատրոնները շատ գոհ են նրանց աշխատանքից, հակառուսական պետական քաղաքականությունից, որոնք նրանք անց են գացնում, եւ պրոթուրքական, նրանց ասում են, որ այո, դուք ամենադեմոկրատ իշխանություններն եք Հայաստան։ Եթե ասենք նախորդ իշխանությունը, Սերժ Սարգսյանի իշխանությունը, որ ես համարում իսկապես, ի տարբերություն Ռոբերտ Քոչարյանի դեպ, ի տարբերություն Ռոբերտ Քոչարյանի, Սերժ Սարգսյանի իշխանությունը դեմոկրատական էր։ Եվ դեմոկրատական իշխանությունը Սերժ Սարգսյանը, եթե աներ Նիկոլի հակաանդիմադիր գործունեության, չգիտեմ, 0.5%-ը, երևի Ամերիկայի, Գերմանիայի, Անգլիայի, չգիտեմ, դեսպանները ականջների վրա կանգնեին ու կվղժային, որ ոնց կարելի այդպես, եւ ոտերը թափ կտային օդում, եւ չգիտեմ, վրեն շորերը կճղեն եւ այլ։ Հիմա այտենց բարեհամբյուր շատ լավ դիտում են Նիկոլ ինչպես է մամուլին ճնշում, ինչպես է անդիմադիր կուսակցություններին ճնշում, ինչպես է ցույցերի ազատությունը ճնշում եւ այլ։ Այսինքն բոլոր ժողովրդավարական իրավունքները։ Ինչ վերաբերում է դիմությանը, ես նորից պետք է ցավով արձագանքեմ, որ հարցը մարտավարության մեջ չէ։ Հանձնես մանդատ, չհանձնես մանդատ, գնաս այնտեղ, չգնաս այնտեղ, գնաս այնտեղ շիշ չպրտես, չշպրտես, գնաս այնտեղ բարձր հայուհի ես, չհայուհի ես, վեր կենաս, դուրս գաս, դուրս չգաս։ Հարցը գաղափարախոսություն ունենալու մեջ է։ Այսինքն, եթե ինչ-որ մեկը այսօր բացատրի, ինչ է ուզում խորհրդարանական դիմությունը, հիմնական գլխավոր դիմությունը, Հայաստան դաշինքը, ինչ է ուզում, ինչպես է տեսնում Հայաստանի ապագան, ինչպես է տեսնում մեր ամենակարևորագույն խնդիրների լուծումը, սկսած ուրեմն Արցախի անվտանգության ապահովումից եւ երաշխիքների ձևավորումից, վերջացրած դեմոգրաֆիկ խնդիրներով բնակչությունը այսօր ում հետ խոսում ես, ասում է կամ Մեքսիկայով գնամ Ամերիկա, կամ չգիտեմ, բանով ավտոբուսով Վլադիկավկազով գնամ Ռուսաստան։ Այս խնդիրը ո՞նց ենք լուծում։ Սա չէ՞ որ սա մենք տեսնում ենք, որ մեր պետականության շենքը նա թափվում է կողքերից, թափվում է, այսպես փլուզվում է շենքը, հա, եւ այստեղ մենակ մարտավարական խնդիրներ դնել մանդատ, չդնել մանդատ, սա մարտավարական խնդիր, դնել մանդատ, հետո ինչ անել, չդնել մանդատ, հետո ինչ անել, հա, դա տակտիկական հարց է։ Երբ որ կլինի ստրատեգիան պարզ, այդ դեպքում կարող ենք խորհուրդ տալ դրեք կամ մի դրեք, իրչե դրանց դա չէ։ Այդուհանդերձ մենք թևակողում ենք խորհրդանական ճգնաժամ, այսպես ասած, սա ինչի մասն է վկայում ըստ էության հիմա կա ազգային ժողով, որտեղ ներկայացված է մեկ խմբակցություն եւ մեկ խմբակցությունն են, այսպես ասած, ղեկավարում բոլոր պաշտոնները։ Դե ես ասեցի, որ դիկտատուրա է Հայաստանը, ցինիկ դիկտատուրա է, եւ բայց դա վկայում է հետեւյալի մասին. Հայաստանը խորհրդարանական երկիր է։ Եթե խորհրդարանը նորմալ չի աշխատում, նշանակում է արդեն ոչ թե քաղաքական, ներքաղաքական ճգնաժամ, այլ պետականության ճգնաժամ է։ Պետականության, ես դրա համար եմ ասում, պետականության շենքը փլուզվում է։ Եվ եթե չկա խորհրդարան, որտեղ նորմալ աշխատանք է կատարվում, եւ ուրեմն այսպես ինչ-որ չափայավական մեթոդներով, հա, այսպես սուրը հանում են իշխանավորները եւ ուրեմն առաջ են գնում անդիմության դեմ, այն դեպքում, երբ որ այդ սուրը ուրիշ տեղ են պահում, երբ որ տեսնում են Թուրքին, հա, սա ուրեմն շատ վտանգավոր իրականություն է, որովհետեւ արդեն սա ոչ թե քաղաքական ճգնաժամ է, պարլամենտական ճգնաժամ, սա պետականության, պետականության ճգնաժամ է։ Մենք ժամանակ ունենք դեռ սպասելու պարոն Ավուխանյան ինչ որ իրավիճակի ավելի բարելավման եւ այլն, թե հստակ եւ վճռական քայլեր պետք են այսօր կամ վաղը, եւ ոչ թե հանրահավաքներ անել։
մենք ձեզ զրուցել ենք հանրահավաքի մեջ, ես վատ բան չեմ տեսնում, բայց հանրահավաքը պետք է ուղված լինի ապագային, ոչ թե ուղված լինի ներկա ինչ-որ այժմյական խնդիրների լուծմանը, դրա դա էլ է պետք, բայց պետք է հիմնական նպատակը լինի ապագան, որն է ապագան, և մենք պետք է գնանք դրան։ Այսինքն մենք այսօր ժամանակ չունենք, և մեր շարժման նպատակը այն է, որ մենք ձևավորենք հայ ժողովրդի միասնական կամք, ձևավորել միութենական պետություն Ռուսաստանի հետ և այդ պետության շրջանակում պահպանելով և պետականությունը սեփական, և ուրեմն ինքնիշխանությունը, այդ թվում կրթական ինքնիշխանությունը, մշակութային ինքնիշխանությունը, ինչ որ մենք զրկված ենք հիմա, մեր կրթությունը ենթարկվում է ուրեմն ամերիկյան, եվրոպական տարբեր համակարգերի, մշակույթը պարզապես ոչնչացված է և հակամշակույթն է ծաղկում, նույնպես ամերիկյան և եվրոպական ուրեմն թելադրանքով, պահպանել կրոնական ինքնիշխանությունը, պահպանել տարածքային ամբողջականությունը, այդ ամենը մենք պետք է անենք, մենք պետք է պահպանենք մեր երկիրը, և դրա համար նորից եմ ասում, միակ լուծումը դա միութենական պետության մեջ մտնելն է։ Եվ վերջին հարց, ապագան նաև երիտասարդներն են, և ուժեղ Հայաստան-Ռուսաստանի հետ հանրամիության շարժումը այս շաբաթ, այսպես ասած, ձևավորեց նաև երիտասարդական իր կառույցը, նախորդ շաբաթ դուք անուն չհնչեցրեցիք, հիմա արդեն հայտնի է, որ Սոնա Աղեկյանն է ղեկավարելու, ինչ ակնկալիքներ ունեք շարժման երիտասարդներից։ Շարժման երիտասարդներից ակնկալիք ունեմ ակտիվության, այո, շատ հետաքրքիր հոսք է նկատվում, մյուս կողմից կրթական ծրագրեր այնպիսին էին, որ ես ասեցի, որ կրթությունը շատ անգամ գտնվում էր մեր ինքնիշխանությունից դուրս, և ուրեմն կրթական ծրագրեր այնպիսին էին, որ երիտասարդները չգիտեն, օրինակ, որ այս տարի Օշականի ճակատամարտի 195-ամյակն է, կամ Երևան Բերդի ազատագրման ռուսական բանակի կողմից 195-ամյակն է, կամ այդ ընթացքում հայտնի է, որ Էշմիածինը պաշարված էր պարսկական բանակի կողմից, և ռուսական բանակը և հայ կամավորները կարողացան փրկել Էշմիածինի տաճարը և ներսերս աշտարակեցին, այն ժամանակ նույնպես գլխավորեց այդ ազատագրական մեր կաթողիկոս, շատերդ մեր չգիտեն ներսերս աշտարակեցին օրը։ Դրա համար մեզ շատ է պետք ճշմարիտ կրթություն, պատմության ճշմարիտ ներկայացում մեր երիտասարդներին, մեզ պետք է երիտասարդների հետ խոհեմ լուրջ քննարկումներ, թե որն է իրական հայրենասիրությունը և որը ձևական և որը որ պոպուլիստական, որը ի վերջո բերում է հայրենադահության և հայրենակործանման։ Աշխատանքները շատ-շատ են, և մենք ուրեմն նաև պլանավորել ենք այդ նույն նիստում, որ մենք կազմակերպելու ենք երիտասարդների հետ ֆիլմերի դիտում համապատասխան, մենք կազմակերպելու ենք երիտասարդների հետ քննարկում, ֆիլմ դիտում քննարկում, հա, մենք կազմակերպելու ենք և Օշականի ճակատամարտն ենք վերհիշելու, և Երևանի Բերդի առումն ենք վերհիշելու, և դրանց պատմական, գիտական նաև ուսումնասիրություն ենք իրականացնելու, թե ինչ դա տվեց հայ ժողովրդին, ինչ դա տվեց հայ ժողովրդին վերածնունդ, որովհետև հակառակ դեպքում, եթե դա չլիներ, այսօր մենք չենք կարողանալու խոսել հայ ժողովրդի մասին որպես հավաքական ազգ և պետականություն ունեցող ազգ։ Շնորհակալ եմ հետաքրքրության համար։ Շնորհակալություն։